Նվերները մտերիմ եւ սիրելի անձանց պետք է լինեն ոչ միայն իսկտե, այլև օրիգինալ։ Այսօր Camoblog News-ը ներկայացնում է Crystal Art խանութ սրահը, որը առաջարկում է ձեզ Swarovski բյուրեղապակիներով զարդարված օրիգինալ նվերներ։ Crystal Art խանութ սրահը տեղակայված է քաղաք Երևան, Ամիրյան 4-6 հասցեում, Գրիար համալիրի առաջին հարկում։ Այն Crystal Art հենց ֆիրմայի պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում, որը Swarovski բյուրեղներով պատրաստված նկարների արտադրությամբ է զբաղվում։ Ինչպես նկատեցիք, խանութում ներկայացված նկարները բազմազան են, բազմավոճ, ցանկացած ինտերիերի համապատասխան յուրահատուկ նվերներ են ստացվում իրենց թե յուրահատկությամբ, էքսկլյուզիվությամբ։ Ինչպես նկատեցիք, կան նկարներ, որոնց տակ կան որոշակի պատկերներ։ Այդ պատկերները անմիջապես նկարված են բարձրորակ ապակու վրա, այսինքն օրինակ կոնկրետ այս նկարում, որը ռետրո ոճի մեքենա է, նկարը անմիջապես նկարված է ապակու վրա, իսկ արդեն ապակու արտաքին կողմից ինքը պատված է Swarovski բյուրեղներով, այսինքն Swarovski բյուրեղներ իրենք արտաքինից շոշափելի են։ Կոնկրետ օրինակ նաև այս գայլի մասին է խոսքը, որը որ ինքը արդեն քարերը եզրագծում են ամբողջ նկարը։ Կան նկարներ, որոնք որ ոնց որ պատկերը ստացված է միմիայն քարերով, այսինքն ինքը կազմում է որոշակի սիլուետ, նկարի ամբողջական տեսքը երևում է միայն քարերի դասավորությամբ, գունային գամայով, չափով եւ ձևով։ Միայն բյուրեղներով ստացված նկարների շարքից ուզում եմ առանձնացնել այս արտիվը, որը ինքը ստացված է միմիայն Swarovski բյուրեղներով, պատկերը ամբողջությամբ տակից, ապակու տակից տեղադրված է միայն սև բարխտ եւ ամբողջական նկարի տեսքը ստացվում է միմիայն քարերով, բյուրեղներով Swarovski։ Այդ շարքին են պատկանում նաև այս հետաքրքիր աղջիկների շարքը, այդ թվում նաև ունենք շատ գեղեցիկ Moulin Rouge-ի ոճին համապատասխան շատ գեղեցիկ նկար, որը նույնպես աղջիկա կնոջ, այսինքն Lady of Krasnum սիլուետը ստացված է միմիայն Swarovski բյուրեղներով։ Crystal Art խանութիրաղում բացի նկարներից ներկայացվում են նաև Swarovski բյուրեղներով պատված ժամացույցներ, որոնք շատ գեղեցիկ, հետաքրքիր նվերներ են եւ գեղեցկացնում են ցանկացած ինտերիեր։ Բացի նկարներից եւ ժամացույցներից ուզում եմ առանձնացնել նաեւ հորոսկոպի նշանները եւ ֆենշուի ուսմունքի հիերոգլիֆները, որոնք մեծ մասայականություն են վայելում։ Բացի այն նկարները, որոնք ներկայացված են Crystal Art խանութ սրահում, հաճախորդները ունեն հնարավորություն պատվիրել նաեւ ցանկացած նկար, ցանկացած դիմանկար եւ ֆիրմայի լոգո։ Հիմնականում ավելի շատ մասայականություն են վայելում սիրելի մարդկանց դիմանկարները, որոնք իրենցից շատ մեծ հետաքրքրություն եւ գեղեցիկ ինքնատիպ նվեր է ստացվում հենց կոնկրետ այն մարդուն, ում որ նվիրում են։ Իսկ գործարար մարդկանց համար շատ հետաքրքիր եւ ինքնատիպ նվեր է ստացվում իրենց իսկ ընկերության ֆիրմայի լոգոտիպը, որը որ պատրաստված է լինում Swarovski բյուրեղներով։ Այն նկարները, աշխատանքները, որոնք որ դուք այս պահին տեսնում եք խանութ սրահում, եւ այն աշխատանքները, որոնք որ պատվիրում եք անհատական, այսինքն անհատական պատվերները նույնպես բոլորը իրականացվում է արտ երկրում, հենց այդ իսկ պատճառով կա որոշակի ժամանակահատված, կոնկրետ երկու շաբաթվա ընթացքում ձեր ցանկացած պատվեր, լինի դա անհատական, թե լինի այն նկարները, որոնք որ ֆիրման ինքն է ներկայացնում, ներմուծվում է ընդամենը երկու շաբաթվա ընթացքում։ Եվ անհատական պատվերների եւ այն նկարների, որոնք ներկայացված են խանութ սրահում, տրվում է Swarovski ընկերության կողմից իսկության հավաստագիր եւ խնամքի ուղեցույց։ Համեցեք մեզ մոտ Ամիրյան 4-6 Crystal Art խանութ սրահ, որը տեղակայված է Գրիար համալիրի առաջին հարկում։